Ես մի հարց ունեմ պարոն Ալիևին։ Եթե իրենք ղրիմը ընդունում են որպես Ուկրաինայի տարածքային ամբողջականություն, Ապա ինչու չեն պատրաստակամություն հայտնում նույն վերաբերմունքը դրսևորել նաև Արցախի հանդեպ Սերգեյ Լավրովը իր հարցազրույցի ժամանակ անդրադարձել է վերջին զարգացումներին եւ անսպասելի ու սենսացիոն հայտարարություն է արել Հարգելի բարեկամներ ինչպես տեղյակ եք փետրվարի 16-ը հայտարարված էր որպես Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի Ուկրաինան մուտք գործելու օր Այս մասին հայտարարում էին արևմտյան մի շարք հինակավոր լրատվամիջոցներ։ Իսկ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավար Ջո Բայդենը մեկ անգամ չէ որ հուշում էին այն մասին, որ իբրև թե հրահանգված է որ ռուսական զորքերը ներխուժեն Ուկրաինա։ Հարգելի բարեկամներ, հիշեցնենք, որ Սերգեյ Լավրովը իր հartzazuritsi ժամանակ անդրադարձել է վերջին զարգացումներին եւ արել սենսացիոն հայտարարություններ։ Ես չեմ վիրավորել Ադրբեջանին, այլ ասել եմ պատմական ճշմարտությունը։ Ֆրանսիացի աջակამա որ Վալերի Բուայեի սուր հայտարարությունը։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին ֆրանսիացի քաղաքական գործիչ Ազգայի Ժողովի անդամ եւ Մարսելի փող քաղաքապետ Վալերի Բուայեն հայտարարել է՝ «ի պատասխան Ադրբեջանի դեսպանի, որ ամեն ինչ ճիշտ է ասել Ադրբեջանի հասցեին»։ Հակառակ նրան, ինչ ասում է Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանը, ես ոչ թե վիրավորում եմ իր երկրին, Այլ ասում եմ ճշմարտությունը։ Որ երկիրը սպառնաց ֆրանսիացի քաղաքական գործիչներին, մասնավորապես Ֆրանսիայի նախագահի տেকնածու Վալերի Պեգրեսին, ով էր մբակոցել Արցախի խաղաղ բնակիչներին եւ եկեղեցիները, որ երկրներն են ալքերված ընկեր օկտագորցուն հայերի դեմ, որ երկրները չեն վերադարձնում ռազմագերիներին, որ երկրներն են մեր հայ դաշնակիցերին անվանում շաներ։ Որ երկրներն են ուղարկում ջհադիստ վարձկաններ, որ երկրներն են սปառնում խաղաղությանը հարցակվելով Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա։ Ադրբեջանը եւ Թուրքիան։ Ահա թե ինչ էի իuzuմ հիշեցնել այսօր առավոտյան, ասել է Ֆրանսիայի պատգամավոր Վալերի Բուայեն։ Newth iaghpyur Slimem Մոսկվայի մարզում կորցանվել է IL-112V ինքնաթիռը, կանզոհեր։ Օգոստոսի 17-ին Մոսկվայի մարզում կորցանվել է IL-112V թեթև ռազմական տրանսպորտային ինքնաթիռը։ Աստերեկությունների ինքնաթիռում 3 անձ է եղել, որոնք զոհվել են։ Այս մասին հայտնում է 10 հղումանելով արտակարգ իրավիճակների ծառայության Իրաքփյուրին։ United Aircraft Corporation-ը հայտնում է, որ Իկնատիրը կործանվել է Մոսկվայի մերձակայքում գտնվող คубинка օդանավակայանում վայրեջք կատարելիս։ Ընկնելուց առաջ Իկնատիրի աչ շարժիչը հردեհվել է, որից հետո թեքվել է դեպի աչ ьеզը, սկսել արագությունը, կորցնել եւ շրջվել է եւ անցել թռիչք ուղից 1.5 կիլոմետր հեռավորության վրա։ Ըստ աղեկությունների Իկնատիրը ամբողջությամ ոչնչացվել է հردեհի հետևանքով։ Անձնակազմը փորձել է ինքնաթիռը հերացնել բնակելի շենքերից ըստ իշխանությունների ոչ ողջիտ ուժել ավերացություններ չկան նյութի աղբյուր մամուլեյեմ Տիոփա Սաֆարյանը Facebook-յան իր էջում գրում է։ Սարսափում եմ, թե ով է 10 տարի եղել Երգիրեգին։ Մարթով Արցախի ձայնը բանակցություններում կտրել է 1998-ին իշխանության զավթումը հիմնավորելու համար։ Անձամբ հայտարարել է, որ Հայաստանի անունից ինքը պետք է խոսի Արցախի փոխարեն։ Այսօր պահանջում է, որ Արցախը խոսի։ Ինչ որ թղթին գրվածը չի հասկանում, դա գիտեինք, բայց որ չի հասկացել նաև 1999 թվականի ԵԱՀԿ Ստամբուլի փաստաթուղթը, դա աղետ է, ասում եք, քանի որ Արցախի վերաբեր Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, բայց շրջանցում է, որ հենց ինքը 1998-ի 99 թվականներին բանակցում էր ընդհանուր պետության տարբերակը, որտեղ ցևով սպիտակի վրա գրված էր, որ Արցախը Ադրբեջանի հետ ընդհանուր պետություն է, կազմում Ադրբեջանի միջազգային օրենք ճանաչված տարածքում, անունն էլ Ադրբեջան։ Բայց Ուսթամբուլում 1999-ին այդ պարագրաֆում հ հաղթում է իր։ Ինչու է այնույն թվականի թղթի վրա համաձայնում Ադրբեջանի միջազգային օրենք ճանաչված տարածքում մեկ պետություն կազմելուն։ Ասում է բանակցություններից վախում եմ, քանի որ թուրքերը ձապտիսը միացնելու են ու Վասեն Փաշինյանը ասել է, որ Հայաստանն արդեն ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, հետեւաբար ոչ մի անկախություն։ Եթե անգամ կարծում եմ Փաշինյանի խնդրահարույց ձևակերպումներից, բայց միևնույն է թուրքերը մեր դեմ մինչև, ոչ միայն ոչ թե նմազապատիզներ են դնում, այլ միջազգային փաստաթղթեր նույն Ստամբուլի փաստաթուղթը, որը Քոչարյանը հպարտորեն ասում է, ես եմ ստորագրել ու դա Լիսաբոնից հետո հաղթանակ է։ Ասում է, վախում եմ, որ բանակ որպես հայկական համայնքը նստածներ ադրբեջանական համայնքի դիմաց ասում եմ ՄիաԿը ով 92 թվականին չլսելով արդգորս նախարար Ռաֆի Հովանիսյանին այլ լսելով Ժիրայլի Պալիտյանին գնում է հռոմի հանդիպմանը որտեղ հենց իրեն հավասարը հավասարինը ނստեցնում են Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկացուցի դեմ։ Գորցուգմանի եւ Որապահի քի փողերը ստանալիս Ռաֆի Հովանեսյանը հորդորում է ձեռնպահ մնալ։ Չի լսում փողերը գրպանն է դնում եւ Հայդեհերոմ Սաֆարիի։ Այս ամենին կսեմ հ հարապարակել Արցախի տարածքներ ճանաչել ճանաչելու շուրջ գալու Սահակյանի եւ ՀՀԿ-ի հետ թեժ բանակցում։ Հարապարակ թերթում կարծեմ 2009 թվականին թե 10-ին հարապարակելով նաեւ լիքը անհայտ փաստաթղթեր։ Թուրքական լրատվամիջոցները Ռուսաստանի Դաշնության 10 շրջաններն անվանել են թուրքական ինքնավար հանրապետություններ։ Թուրքական կարար պարբերականա հոդված է հրապարակել, որում Ռուսաստանի Դաշնության 10 շրջաններն անվանելի անկախություն չունեցող ինքնավար թուրքական հանրապետություններ փոխանցում է Ռիանովը։ Համարվում է, որ աշխարում 200-ից 250 միլիոն թուրք կա եւ այդ բնակչության մոտ 1/3-ն ապրում է Թուրքիայում ասվում է հոդվածում։ Հարաբարակման մեջ նշվում է, որ գույություն ունի 7 հյուրքական պետություն՝ Ադրբեջանը, Ղազախստանը, Ուզբեկստանը, Ղրրգեզստանը, Թուրքմենստանը, հյուսիսային Կիպրոսը, որն օկուպացվել է Թուրքիայի կողմից։ Բացի այդ, նշվում են թուրքական բնակչությամբ ինքնավար շրջանները Չինաստանում, Սինցեզյան Ուйգուրական շրջանը, Գագուազյան Մոլդովիայում, Նախիջևանը Ադրբեջանում եւ Քարակալպաքստանը Ուզբեկստանում։ Այնուհետև լրատվամիջոցը նշում է ինքնավար թուրքական հանրապետություն Ղատարստանը, Բաշկիրիան, Չուվաշիան, Տուվան, Յակուտիան, Կաբարադինո-Բալկարինան, Դաղստանը, Խակասիան, Չարչայ Չերկեզիան միաժամանակ նշվում է, որ ոչ բոլոր հանրապետություններում են թուրքական ժողովուրդները մեծամասնություն կազմում։ Մինչ այս թուրքական լրատվամիջոցներն արդեն տարբեր նյութեր էին հրապարակել, որոնցում այլ պետությունների տարածքները թուրքական են անվանել։ Բացի այդ, ազգայնական շարժում կուսակցության ղեկավար Բևլեթ Բահչելին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի ներնվիրել Թուրքական աշխարհի քարտեզը, որի մեջ ներառվել էին Ռուսաստանի հարավի շրջանների մի, մի մասը արևելյան Սիբիրը, ինչպես նաև Բալկանները, Ադրբեջանը, Ղազախստանը, Ղրղզստանը, Ուզբեկստանը, Չինաստանի Սինցիզյան Ուйղուրական ինքնավար շրջանը, Մոնղոլիա եւ Իրանի вороշ տարածքներ Բացառիկ կադրեր, թե ինչպես է Ռուսաստանը տասնյակ մարտական ուղաթիռներ ուղարկում Ուկրաինայի սահմանի մոտ։ Ուկրաինայի սահմանից ընդամենը 30 կիլոմետր հեռավորության վրա նկատվել են ռուսական մի քանի տասնյակ մարտական ուղաթիռներ։ Ռուսաստանի օթատիե զերական ուժերի այդքան մեծ քանակությամբ մարտական ուղաթիռների սահմանին հայտնվելը դեռ մնում է անհայտ։ Սակայն ուղաթիռների տեղափոխումն այս ուղությամ վկայում է այն մասին, որ Ռուսաստանը որոշակի տեղեկություններ ունի հնարավոր հակամարտության սկզբի մասին։ Ավիապրո տեղեկատվական լրատվական գործակալությունը ձերք է ել տեսագրություններ, որտեղ ցույց են տալիս Ռուսաստանի 7 հատիեզերական ուժերի մարտական ուղաթիռների տեղափոխումը Բելգորոդի շրջան։ Բավական ուշագրավ է այն փաստը, որ ավելի վաղ արևմուտքից անհանգստացել էին, որ Ռուսաստանը կարող է օգտագործել իր ուղաթիռները Դոնբասի ինքնահرչական դrapետությունը պաշտպանելու համար։ nyt.com